Հայաստանի վիճակագրական կոմիտեի տվյալներով նախորդ տարի Հայաստանում ուղևորափոխադրումներն աճել են 54%-ով։ Նախորդ տարի ավելացել են ավտոմոբիլային փոխադրումների ծավալները 49.7%-ով։ Ի դեպ, ավտոմոբիլային տրանսպորտի մեջ են մտնում նաև տաքսիները, որոնց միջոցով իրականացված ուղևորափոխադրումների ծավալները 2020 թվականի համեմատ զգալի նվազել են 9.2%-ով։ Այսինքն, նախորդ տարի տաքսիներից օգտվել է 2.010.000 մարդ։ Մասնագետները սրան ևս բացատրություն ունեն, բանն այն է, որ Հայաստանում շեշտակի ավելացել է ավտոպարկը։ Մեր հանրապետությունում վերջին տարիների ընթացքում գրեթե յուրաքանչյուր ընտանիք զբաղված է մեքենաներ կրելով, փոխարենը 2.7 անգամ ավելացել են ինքնաթիռով ուղևորափոխադրումների ծավալները, հիմնականում զբոսաշրջիկների, նաև Հայաստանից արտագաղթածների հաշվին։ Արմլուր լրատվականը պարզեց, որ աճել են էլեկտրատրանսպորտով ուղևորափոխադրումների ծավալները 63.8%-ով, խոսքը Երևանի մետրոյի մասին է, իսկ մետրոյով ուղևորափոխադրումների ծավալների աճն էլ հավանաբար պայմանավորված է այն հանգամանքով, որ մայրաքաղաքում խցանումներ են, իսկ մետրոյի դեպքում չկա նման խնդիր։